Մենք քուրիշ բան ենք խոսում, դե բայց խնդրում եմ գնացեք, էլի։ Եկ, պրովոկատորները եկեն։ Դուք մեր երեխեքի իմար ենք հավաքվել, որ մեր երեխեքի հարցերը ի՞նչ են անում։ Դուք էլ կարա կարանձին, եթե դուք այդպես խոսիլու եք, կարանձին դիտեք։ Սա Փաշինյանի հարցը չէ։ Երի քայլի պաշտպան եք, ինքը իրականում խոնարհում ենք բոլոր հավաքածուների իմար դրանք ի՞նչ են անում։ Հավաքածեք, ո՞նց է։ Շերտվում եմ։ Ես որտեղ ասանգելա, ուրախացել եմ, որ իրացել եմ նստելեմ, տասնապատիկ անգամ շատ արտասվել եմ յուրաքանչյուր զոհվածի համար, խոնարհում ենք ձեր առաջ, բայց այսօր թույլ տվեք, մենք մեր երեխաների կյանքի համար պայքար ենք, ես շատ խնդրում եմ, ոչ մի ծնող հանկարծ չբարձրաձայնի ասի, գոհ եղեք, որ ձեր երեխաները ողջ են, այո, գոհ են, բայց ելի եմ ասում, այսօր մենք ողջելու համար պետք է պայքար ենք, ես խնդրում եմ ըմբռնումով մոտենան բոլորը ու ավելորդ կոմենտներ անողները։ Եթե ես թեմայի մեջ եմ, եթե ոչ ինչ լսեիք մեր թեման, մեր թեմաները մեր երեխայի կյանքը։ Ես իմ ասելիքը կասեմ, հետո մնացածը ինքներդ կորոշեք իմ ասելիքը։ Ես Գորիսից եմ։ Օկտեմբերի 25-ին։ Շիզորի Երևան գյուղը մասնացել է Կարմիր շուկայում, եղել է Հադրութում, եղել է Հակմի դվայում, ու մի ամիս և ավելին, տարածքից հանել են արդեն։ Իմ խնդրանքը այն է, զոհվածները հիմա, բոլորը անճանաչելի են, եղել եմ Հայաստանի դարի հիվանդությունում, նախարարությունում Կարմիր քաշում։ Բայց իմ ասելիքը այն է, որ ԴՆԿ-ի հարցով եմ ես դիմում, չգիտեմ օրեգան 20 հոգու ԴՆԿ-ը, 35 հոգու ԴՆԿ-ը, ասելիքս այն է, որ նա բարոյական շատ ասել է։